Ոստիկանական ուժերի լիակատար շրջափակման պայմաններում ազգային ժողովն այսօր վարչապետ ընտրեց Սերժ Սարգսյանին։ Ապրիլի 9-ից ամբողջությամբ ուժի մեջ մտած սահմանադրությամբ երկրի թիվ 1 պաշտոնյան վարչապետն է։ Նախագահ Արմեն Սարգսյանը Սերժ Սարգսյանին ընտրությունից անմիջապես հետո նշանակեց վարչապետ։ Վարչապետի թեկնածու առաջադրելու իրավունք ունեին խորհրդարանի բոլոր խմբակցությունները, սակայն այդ իրավունքից օգտվեցին միայն իշխող կոալիցիայի անդամ հանրապետականն ու դաշնակցությունը։ Կոմ 77 դեմ 17 որոշումը ընդունվել է։ Մերձապտան։ Վարչապետի պաշտոնում Սերժ Սարգսյանի թեկնածությանը դեմ արտահայտվեցին խորհրդարան եկած ելք խմբակցության բոլոր 5 պատգամավորները։ Չնայած Գագիկ Ծառուկյանի ղեկավարած խմբակցությունից հնչող հավաստիացումներին, թե միասնական քվեարկելու որոշում են կայացնելու, և կողմ և դեմ ձայներ եղան։ Իշխող կոալիցիայի վարչապետի թեկնածուի օգտին կողմ քվեարկեցին խմբակցության մի շարք պատգամավորներ։ Օրինակ Հովիկ Աբրահամյանի որդին Արգամ Աբրահամյանը, Բարեկամուհին Կարինե Պողոսյանը, Նապոլեոն Ազիզյանը, Մելիք Մանուկյանը, նաև Ուկրաինայում Հայաստանի դեսպան Անդրանիկ Մանուկյանի որդին Դավիթ Մանուկյանը դեմ էին 31 հոգանոց խմբակցության ընդամենը 12 պատգամավորներ, նրանց թվում Նաիրա Զոհրաբյանը, Գևորգ Պետրոսյանը, Միքայել Մելքումյանը, Արարատ Զուրաբյանը, Իվետա Տոնինյանը։ Գագիկ Ծառուկյանն այսօրվա քննարկումներին չմասնակցեց։ Ընտրվելուց հետո Սերժ Սարգսյանը ընդդիմադիրներին ուղված ելույթով հանդես եկավ։ Եթե ամենամեծ ընդդիմադիր Ծառուկյան խմբակցության գործնեությունը պատվախնդիր, իսկ քննադատությունն անաչառ որակեց, ապա ելքին խորհուրդ տվեց ձերբազատվել հայաստանյան ընդդիմության հատուկ չլսելու բարդույթից։ Դուք ինձ եք մեղադրում մի աշխարհ ստեղծելու և այդ աշխարհում հրճվելու։ Չգիտեմ, բարդույթով, բայց այդ բարդույթը աշկիս ոնց որ թե ձեզ ավելի է բնորոշ։ Դուք եք ձեզ համար աշխարհ ստեղծում, դուք եք չունենալով այդ իրավունքը խոսում ժողովրդի անունից, չհասկանալով հանդերձ, որ պրծավ, վերջ, սահմանադրական բարեփոխումներից հետո որևէ անհատ իրավունք չունի ժողովրդի անունից խոսելու։ Ժողովրդի անունից կարող է խոսել միայն քաղաքական մեծամասնությունը։ Սերժ Սարգսյանի հաջորդ խորհուրդը՝ բոլոր ջանքերը գործադրել իրենց գործընկերոջը փողոցից խորհրդարան բերելու համար։ Սարգսյանն ակնհայտորեն նկատի ուներ այս օրերին 3 հուսակիցների հետ իր պաշտոնավարման 3-րդ ժամկետի դեմ փողոցային պայքար սկսած Նիկոլ Փաշինյանին։ Դա կլինի ձեր մեծագույն վաստակը։ Երբեք, որևէ ժամանակ, անձամբ ես մեր քաղաքական ուժը արյան ծարավ չի ունեցել։ Մենք արյուն շատ ենք տեսել, շատ, բայց նույնիսկ թշնամու արյան ծարավ ես երբեք չեմ ունեցել։ Եթե դուք պետական հիմնարկների գրավումը համարում եք խաղաղ ցույցեր, եթե դուք համարում եք, որ հիմա ցուցարարները պետք է գան և ազգային ժողովի շենքում ձեր աշխատասենյակների մեջ նստելով ձեր փոխարեն օրենքներ գրեն, դա ձեր մոտեցումներն են, դա ձեր պատկերացումներն են, եթե ոչ, դուք հակառակ կողմում պետք է լինեք, դուք պետք է լինեք օրենքի կողմում, չի կարող ժողովուրդը լինել օրինազանց, եթե ժողովուրդը լիներ օրինազանց, ապա փողոցներում միլիոնավոր մարդիկ պետք է լինեին։ Դուք բոլորիս լավ գիտեք, թե քանի մարդ է մասնակցում այս ցույցերին։ Փողոցային պայքարի փաշինյանական մարտավարությունը չկիսող ելք խմբակցության պատգամավոր Էդմոն Մարուկյանը հայտարարեց. Այս պահին հազարավոր մարդիկ փողոցներում են, ու դուք ժամեր անց, դες վստահ եմ, որ պետք է ձեզ ընտրեն բոլորը այստեղ, ովքեր որ պետք է ընտրեն, ժամեր անց դուք դառնում եք Հայաստանի պետական վարչապետը ձեր ձևավորած նոր սահմանադրությամբ։ Հրայր Թոմասյանի ականջն էլ ընդեղ կան, չի հանգիստ նստած է։ Այդ սահմանադրությամբ ոստիկանապետը ուղղակիորեն ենթարկվում է ձեզ, պարոն վարչապետ։ Ոչ ոք չի կասի, դե կոլեգիալ մարմինը, դե կառավարությունը, ուրեմն գիտեք իրանք, չգիտեմ, հրաման ով ա տվել, չգիտեմ ով ա տվել։ Մեկի քթի ծառուն եկավ, ձեզ են մեղադրելու։ Մեր թիվ մեկ խնդիրը հիմա պետք է լինի ամեն ինչ անել, որ ուշ չկիրառվի խաղաղ ցուցարարների նկատմամբ։ Մենք ուրիշ աշխարհից չենք, մենք իրական աշխարից ենք,
ու մենք եկել ենք ասել, որ իրական աշխարհը այդ ձեր ասած ընտրությունների հետ կապված, որ ընտրությունները բանը ո՞նց, ով է փողբաժանը, ով է փողբաժանը, պարոն Սարգսյան, մենք մարդկանց հող մարդիկ հերթ են կանգնել, որ փող ստանան։ Արտակ Զեյնալյանն էլ ասաց, որ այս օրերին ինչ կատարվում է Երևանում անսպասելի էր, թե ընդդիմության, թե իշխանության համար, բայց դա պարծանք է առաջացնում ըստ պատգամավորի։ Ընդվզումով է, որ լուծվում են անհավանական խնդիրներ, ասենք անհավասար ուժի դիմաց դիրքը չհանձնելը։ Սա այդ ընդվզման դրսևորումն է, դա պետք է պահպանել, դա չպետք է ենթարկվի պատժի։ Եվ ես այդ առումով կոչ եմ անում այդ երիտասարդներին չդատապարտել, չկոտրել դրանց այդ ըմբոստ ոգին, որտեղ դա կարող է միավորվել եւ երկրի համար ֆանտաստիկ խնդիրներ լուծել։ Արամ Սարգսյանը Սեր Սարգսյանին հարցրեց. «Այս դեժավյուից չեք հոգնել»։ Ասում եք, որ ձեր փորձը փոխանցելու եք ապագա երիտասարդ սերունդին։ Բա այսքան տարի իշխանության մեջ եք, բա փոխանցեիք։ Այնքան եք դատարկել պահեստարիների նստարանը, որ Սեր Սարգսյանի իրավահաջորդը Սեր Սարգսյանն է։ Այս այսօրվա իրավիճակը։ Վերջի վերջո իսկապես որպես մարդ ուզում եմ հարցնել վարչապետից նախագահ, նախագահից նախագահ, հիմի նախագահից նորից վարչապետ, այս դեժավյու չեք հոգնել։ Մանե Թանդիլյանը նկատեց, դուք եւ ձեր կուսակցությունն իշխանության է եկել համատարած ընտրակաշարքի եւ ադմինիստրատիվ ռեսուրսի միջոցով, թվարկեց Սեր Սարգսյանի տված ու չկատարած խոստումները։ Եթե ես լինեի ձեր փոխարեն, թերևս կկատարեի գոնե իմ վերջին խոստումը։ Ես Սեր Սարգսյանս այլևս երբեք չեմ հավակնի նաև վարչապետի պաշտոնին։ Այո, ձեր իրավաբանները կկարողանան բացատրել այդ բառախաղը, բայց պարոն Սարգսյան, ձեր հեղինակությունը դա չի փրկի։ Սա ձեր խոստումն է եւ մարդիկ դա չեն մոռացել։ Թերևս դուք ունեք հնարավորություն փրկելու Հայաստանի վարկանիշը որպես ժողովրդավարական պետություն եւ չդասվել այն արատավոր ավանդույթներով յատմական պետությունների շարքին, որտեղ տարեց տարի իշխում են նույն մարդիկ, նույն դեմքերը։ Էդմոն Մալուկյանի բնորոշմամբ Հայաստանում ֆեյք պետական կառավարման համակարգ։ Որտեղ այնպիսի քաղաքական համակարգ է ձևավորված, պարոն Սարգսյան, որ ում ինչ ասում ենք, ասում ենք, ես կապ չունեմ։ Ու ձեր նկարն ացույց տալիս։ Ձեր նկարը ցույց է տալիս, մայ իրան ինքը, իրան ասեք։ Էսա էս երկրի քաղաքական համակարգը։ Իմ տպավորությամբ կա երկու աշխարհ, կա ձեր աշխարհը եւ կա աշխարհ, որտեղ մենք ենք ապրում եւ գիտենք ինչա տեղի ունենում։ Եվ ձեր աշխարհում դուք շրջապատել եք ձեզ մարդկանցով, ովքեր ձեզ չեն ասում ինչա կատարվում։ Եկեք էս ձեւով ձևակերպենք։ Որովհետեւ եթե ասում են ինչա կատարվում, ապա ուրեմն պետք է փոփոխություններ տեղի ունենան։ Եթե փոփոխությունները տեղի չեն ունենում, ուրեմն չեն ասում կամ ասում են դուք փոփոխություններ չեք անում։ Մենք հայտնվել ենք ճահիճում, պարոն Սարգսյան։ Սա ճահիճ է, սա ֆեյք կառավարման համակարգ է, սա ֆեյք պարլամենտական համակարգ է։ Ես ձեզ ուզում եմ ասել, որ բարի գալուց լուսավոր Հայաստան։ Դուք գալու եք այստեղ ու մենք այդ հարցերը ձեզ տալու ենք։ Մինչև հիմա ու տվել ենք, չգիտեմ ինչ ա պատմել, դնաս ուրիշ բան ա արել, ուրիշ բան ա եղել։ Հետո ասում ենք, բա դու չէիր ասում ասում ախպերա, ես ինչ կապ ունեմ, ես ով եմ։ Սեր Սարգսյանի թեկնածություն այսօր ներկայացրեց հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը։ Պահը պատմական համարեց, հանրապետականն ասաց ապավինում է իր առաջնորդին։ Էդվարդ Շարմազանովն էլ Սեր Սարգսյանին դիմելու համար հատուկ դիմելաձև էր ընտրել։ Հարգապատիվ պարոն Սարգսյան, հարգելի պարոն Բաբլոյան, հարգարժան փոխոստակներ, հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ։ Այո, այսօր հիշարժան օր է հայոց խորհրդանանում եւ մեր երկրում, քանզի առաջին անգամ մենք որպես խորհրդանանական հանրապետության ներկայացուցիչներ ազգային ժողովում ընտրում ենք խորհրդանանական հանրապետության առաջին վարչապետին։ Մարդիկ դեռ ամբողջությամբ չեն ընկալել, որ այլևս չկա մարդու իշխանություն, որ մարդու փոխարեն իշխանության է եկել քաղաքական ուժ իմ ընտրվելու դեպքում։ Սա լինելու է ոչ թե Սեր Սարգսյանի ղեկավարման երրորդ ժամկետը, այլ պարլամենտական Հայաստանում Հայաստանի Հանրապետական կուսակցության ղեկավարման առաջին ժամկետը։ Չի ընկալվում այս տարբերությունը քննադատողների կողմից, վստահ եմ, որ ընկալվում է, բայց դե ժամերի կանոնն է, երբ ամեն ինչ հարթ է ընթանում, որևէ բանի վրա պետք է կենտրոնանալ եւ անընդհատ կրկնել, անընդհատ կրկնել,
Վահո, ձերքները ցալած չեն ուստելու։ Ելույթում Սարգսյանն անդրադարձ չկատարեց իր պաշտոնավարման երրորդ ժամկետի դեմ 5-րդ օրը շարունակվող բողոքի ցույցերին։ Հայտարարեց սխալ է համարում այսպես կոչված թաքնված կառավարման մեխանիզմները, երբ քաղաքական ուժի ղեկավարը չունենալով պաշտոն կարող է փաստացի պետական կառավարում իրականացնել։ Դա պատասխանատվություն իրենից հեռու պահելու միջոց է, ձախողումների համար քաոսյան նոխազ քնտրելու ձև։ Երկու կողմից շրջափակված հաստացի պատերազմական իրավիճակում գտնվող երկրի դեպքում, երբ իշխող կուսակցության ղեկավարը փորձի իդեմս այլ մեկի հաստացի իրականացնել վարչապետի գործառույթները, դա ըստ էության կլինի ոչ միայն թուլություն փախուստ պատասխանատվությունից, այլ իշխանական ուղղահայացի վտանգում, չհիմնավորված իշխանության տարերի ակամա ներմուծում իր բոլոր հետևանքներով։ Ինձ որպես հանրապետական կուսակցության ղեկավարի համար փախուստ անձնական պատասխանատվությունից անընդունելի է, երբեք չեմ արել ու չեմ էլ պատրաստվում։ Ահա առաջին հերթին հենց այդ պատճառով է, որ այսօր ես այս ամբիոնին կանգնած եմ։ Անդրադարձավ նաև վարչապետի պաշտոնին չհավակնելու մասին 2014-ին արած հայտարարությանը։ Այսօր այս ամբիոնին կանգնած է ոչ թե անհատ քաղաքական պետական գործիչ Սերժ Սարգսյանը, ոչ Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահը, նրանցից ոչ մեկն այստեղ գործ չունի անելու, եւ այսօրա քույարկությամբ դրված չէ մեկին կամ մյուսին հավանություն տալու կամ չտալու հարցը։ Այսօր այս ամբիոնից ելույթ է ունենում խորհրդարանի քաղաքական մեծամասնությունը կազմող Հայաստանի Հանրապետական Կուսակցության նախագահը։ Ես այստեղ եմ նախ եւ առաջ որպես իշխող կուսակցության ղեկավար, հոգուտ իմ տեղնացուցան ասելու, որ ունեմ բավարար ազդեցություն եւ հնարավորություններ ստանձնած քաղաքական պատասխանատվության շրջանակում ապահովելու խորհրդարանական մեծամասնություն կազմող քաղաքական ուժի ներդաշնակ աշխատանքը իշխանության օրենսդիր և գործադիր թևերում։ Մինչև ընտրությունը Սերժ Սարգսյանն իր ամփոփիչ ելույթում կրկին դիմել էր ընդդիմադիրներին։ Ուզում եմ երկու շնորհակալություն հայտնել պանոն Մարուկյանին։ Նախ շնորհակալ եմ, որ դուք այս ամբիոնից շատ համոզեցուցիչ ապացուցեցիք, որ այո, սահմանադրական բարեփոխումների անհրաժեշտություն է։ Անկեղծ ասած, քաղաքական բառապաշարով դժվար էր դա ապացուցելը, բայց երբ որ դուք ապացուցեցիք, ցույց տալով հարկաստու այստեղ չկա նկարը, բոլորի համար պարզ դառավ, որ այլևս չկա նկարի իշխանություն։ Հասկանում եք, այսօր Հայաստանում չկա նկարի իշխանություն, կա քաղաքական ուժի իշխանություն։ Եվ երկրորդ շնորհակալությունս կապված է ձեր բարի գալուստի հետ։ Շատ շնորհակալ եմ բարի գալուստի համար, եւ որպեսզի մենք ապրենք լուսավոր Հայաստանում, որպեսզի մենք ապրենք բարգավաճ Հայաստանում, որպեսզի մենք ապրենք արդար Հայաստանում, որպեսզի մենք ապրենք օրենքի երկիր Հայաստանում, իրոք անհրաժեշտ է, որպեսզի Հայաստանում հանգած հրաբուխները չարթնանան։ Իսկ հանգած հրաբուխները չեն արթնանա, եթե բզբզողներ չլինեն։ Շնորհակալ եմ